75 երկար ու ձիգ տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում Սևանի հացի գործարանը հայ սպառողին շարունակում է մատակարարել թարմ, միայն որակյալ եւ բազմապիսի հացատեսակներ։ Ընկերությունը տարեկան արտադրում է 6000 տոննա հաց եւ հացաբուլկեղեն։ Ինքնաշեն հոսքագծերը, որոնցով մենք արտադրում ենք մեր հայկական լավաշը, մեր հայկական հացատեսակը եւ կարելի ասել այսօր հնչեղ է ամբողջ Երևան քաղաքում։ Շուրջ 15 արտադրամաս ունենք, որտեղ հիմնական արտադրությունը լավաշ հացատեսակն է, իհարկե լավաշին չի զիջում նաև մատնաքաշ հացատեսակը։ Գործարանի թվով 15 արտադրամասերում տարեցտարի ավելացվում են նոր հացատեսակներ։ Այսօր արդեն Սևանի հացի գործարանն ունի 60 անուն հացատեսակ։ Ամեն ամիս կարելի ասել մենք ինչ որ մի նոր հացատեսակ ենք արտադրում, որովհետև շուկայի պահանջարկն է, մրցակցությունը շատ-շատ է, այդ իսկ պատճառով մենք հացի տեսականի վրա շատ մեծ ուշադրություն ենք դարձնում։ Օրերս Սևանի հացի գործարանն իր ողջ հացաբուլկեղենի արտադրությամբ ներկայացված էր Արմպրոդէքսպո 2015 ամենամյա ցուցահանդեսին։ Սևանի հացի գործարանը Հայաստանի գյուղատնտեսության նախարարության կողմից արժանացել է նաև ոսկե մեդալի, որպես տեղական շուկայում լավագույն հացամթերք արտադրող ընկերություն։ Տասնամյակի հացի եւ հացաբուլկեղենի շուկայի առաջատար։ Գործարանի տնօրեն Աշոտ Ավետիսյանը փաստում է, որ իրենց հաջողության գրավականը երկարատև աշխատանքի արդյունքն է, իսկ լավագույն գնահատականը սպառողների գոհունակությունը։ Օգտվում ենք, հա, շատ համեղ է, դուրեկան է, համեղ է։ Մեր խանութում բերում էին Սևանի բատոն եւ շատ համով էր եւ մատչելի էր, ասեմ ձեզ, արժեր 100 դրամը բատոններ ու շատ համով էր։ Хороший։ Լինելով Հայաստանի խոշոր հարկատուների ցանկում, Սևանի հացի գործարանը տեղական շուկայում համարվում է առաջատար հաց արտադրող ընկերություններից։ Արտադրամասը աշխատում է 300-ից ավելի բանիմաց ու իրենց գործի լավագույն մասնագիտական կազմով։ Դա է պատճառը, որ մենք հաջողություն ունենք, որովհետև ամեն մեկը իրեն աշխատատեղում կարողանում է նվիրվել իրեն աշխատանքին, սովորել բնականաբար լավագույնից եւ դրա արդյունքում ամեն ինչ բարեհաջող է լինում։ Ընկերությունը հատուկ ուշադրություն է դարձնում ազգային հացատեսակներին, որոնք զբաղեցնում են ողջ արտադրության կեսից ավելին։ Դե իսկ ավանդական հայկական լավաշի արտադրությամբ Սևանի հացի գործարանը համարվում է առաջատարը։